թե կոնկրետ ինչ պահանջ ունեք, չեք աշխատում արդեն մի քանի օր։ Հա, մի քանի օր չենք աշխատում, ուզում ենք աշխատել, սա էլ ուրիշ պահանջ ունի։ Հա, հասկանալի, իսկ ինչու՞ չեք աշխատում, ինչ-որ հիմնավորում կա, թե ինչ։ Փակա, ո՞նց աշխատենք, փակա։ Բայց չեն ասում, չեն փակում։ Չէ։ Շատ մարդիկ են ապրում միած միջոցից այս պահին սրբաց աշխատելու պատճառով։ Բայց ի՞նչ է, շատ մարդը հացեփող ունի, օրեկանով աշխատում են։ Դուք ենա կարողանում եք փետակարաժի կենտրոնում։ Աշխատում եմ, հա, ես աշխատում եմ, բայց թե փակա, երկու ամիս փակա։ Իսկ չեն ասել, երբ կբացեն, ինչից հետո կբացեն, ոչ մի հիմնավորում ձեր չեն տվել։ Ահա։ Ոչ մի բան չի։ Որևէ փոխհատուցման մասին խոսք կա ձեր աշխատանքում։ Չէ, չէ, ոչ մի բան, ոչ մի բան չեն ասել, ոչ մի բան։ Պատասխանը ակնկալում քաղաքապետարանին։ Չեմ, ճիշտ ասած չեմ մանում, ոչ դեր կա, ոչ դիրական չկա։ Չեմ մանում։ Հա, ու անհայտ է, թե երբ կթողեն փաստը, երբ այն կհասնի։ Անհայտ է, անհայտ։ Դեսեք, ասում եմ, որ հնարավոր է փետակում այլ վտանգավոր ինչ-որ բաներ լինեն, սոմալուի դեպքի կրկնություն կարող է եւ լինի։ Ինչ է կարծում, հնարավոր է։ Դես բաներ հնարավոր չի, բայց թե մի բայց հնարավոր չի, դից լրիվ անվտանգա, լրիվ նայածա, լրիվ ամեն ինչը միշտ էլ նայում են, դες բան չկա։ Անվտանգ, վտանգ բան չկա։ Իսկ դեռ քանի օր կկարողանաք առանց աշխատելու օրինակ գոյատևել ավտոստոպքան։ Ինչ մանամ, ես չի կարաս։ Կարող է մեկից փող վերցնես, մեկից մի բան, մի դες, ասես սոված մերից չէ չես մերնի, բայց դե չկա, դες բան չկա։ Հա, երբ որ բացեն, որ բացեն այս օրվանից էլ, հա, բացեն։ Իսկ դեպի դիպրոցական սեզոնի սկիզբ էր, արդեն ունեիք ապրանք դե։ Բա ու ապրանք ունեմ, փոր ունեմ, դատարկելու ամեն ինչ էլ ունեմ, բայց չունի։ Այսինքն հնարավոր է վնաս կրել այդ առումով, որ ժամանակ։ Հա, ամեն առումով վնաս կրում եմ։